Մերոնք կետեմ կայքի եթերում մի քիչ հաց լիներ ու մի քիչ գինի հաղորդումն է բարև ձեզ։ Նա ուզում է գտնել մի կշիռ ու չափել նրանով ամբողջը, ունենալ անխախտ մի հաշիվ ու չափել նրանով ամբողջը։ Նա սիրում է հավերժը միայն, ախ նայեք, նա փնտրում է կայունը և գտնում է մի գինու շիշ ու չափում նրանով ամբողջը։ Չարենցի, Չարենցյան ռուբայիների և երկտող բանաստեղծությունների միջոցով այսօր պիտի փորձենք փիլիսոփայել և փիլիսոփայական խորհրդածությունների օգնությամբ նայել մեր ներսը։ Սա նաև Թումանյանի պատգամն է, ամենայն հայոց բանաստեղծը ինքնահայեցումի պատգամ է թողել մեզ։ Սակայն մենք դարեր շարունակ Թումանյանից առաջ և Թումանյանից հետո հրաժարվում ենք այդ մոտեցումից և շարունակում մեր մակերեսային ամբոխավարական քաղաքականությունը։ Ինչպես Չարենցն է ասում, մենք փնտրում ենք մի կշիռ, որպեսզի դրանով չափենք ամբողջը, բայց դա անհնար է և այդ կշրի փնտրտուքը անխուսափելիորեն մարդուն տանում է եսի այլասերման ճանապարով։ Վերջում պարզվում է, որ այդ կշիռը մեր եսն է սոսկ և հենց դրանով էլ սկսում ենք չափել ամբողջը։ Կարող եմ ավելացնել, որ այսպես չի կարող ճշմարտություն ծնվել, սա ծուր ճանապար է, որը հետևողականորեն սահմանափակում է մեր տեսողությունը, մտահորիզոնը և աղավաղում մեր դեմքը։ Իվերջո, փոխաբերական ասած, գտնում ենք գին ու շիշը, այսինքն հաճույքն ու հեշտամոլությունը և հանգրվանում այդ հարմարավետ կայարանում ու շարունակաբար փախչում իրականությունից ու ճշմարտությունից։ Բայց Չարենցը նրանով է նաև հանճարեղ, որ կանգ չի առնում, այլ տալիս է այդ ամբողջական, փոփոխվող ու անփոփոխ աշխարի պատկերացումը։ Նա թե կյանք է, թե մահ, ակնթարթը, անհատնում հատնում է, վարք է, և այսպես մշտատև է աշխարքը, անդադար թարթում է ու անթարթ է։ Պատկերացնում եք, ինչ է աշխարը, որն անվերջ թարթում է ու անթարթ է, թափվում է ու չի դատարկվում, այրում է ու չի հանգչում, աճում է ու չի չորանում, այսինքն աշխարն ամբողջական է և մեզանով չի պայմանավորվում։ Բայց մենք ամեն մեկս մեր տեղում աշխարի մի շատ կարևոր մասնիկն ենք և Չարենցը չի ժխտում մարդու կարևորությունը, այլ սրանով ընդհակառակը փորձում է հասնել նրան, որ մարդը չտարանջատի իրեն աշխարից, բայց և իրենով չչափի աշխարը, որպեսզի օվկիանոսը չդառնա լիճ կամ լիճն անձրևափոս։ Ինչպես պտղաբեր այգին է հարուստ բազմաթիվ ծառատեսակներով և ամեն պտուղն իր համն ունի, այնպես էլ աշխարը նման է մի այդպիսի պարտեզի, որը բազմաթիվ հարստություններ ունի և ինչպես մարդն է ազդում աշխարի վրա, այնպես էլ աշխարն է մարդու հոգում դաջվածքներ անում։ Եղիշե Չարենցը կատարելապես գիտակցում և տեսնում է աշխարի ու մարդու փոխադարձ գանձաբաժանումը, այս հրաշալի համագործակցությունը, և գրում է. «Ապրում ես, շնչում ես, դու դեռ կաս, բայց ամեն վարկյան դու այլ ես, անցյալ է դառնում քո ներկան, ու ամեն վարկյան դու այլ ես, բայց ներկան քո հունտ է գալիքի, մեռնելով նա սնում է գալիքը, և այսպես տևում ես դու երկար, ու ամեն վարկյան դու այլ ես»։ Բոլոր ուսուցիչներն էլ նախ և առաջ աշակերտ են եղել, Ջիվանին կասեր այսպես է կանոնը բնական։ Չարենցը հեշտ սովորողներից չէր, դրա մասին է խոսում նաև նրա գրական անունը, բայց Չարենցն այն քիչ ընկալողներից էր, ովքեր նախ և առաջ սերտում են բանի էությունը։ Նման մեծ հոգիները պաշտելով հանդերձ վիճում ու բանավիճում են ուսուցչի հետ, խոնարվելով հանդերձ ըմբոստանում։ Մի խոսքով նրանց ուսուցումն անգամ տրվում է մեծագույն պայքարի գնով։ Քարյակային ժանրին հասնել նշանակում է բորբոքվել թումանյանական կրակով, անցնել բազում փորձությունների միջով, ճաշակել պարտություններ ու հաղթանակներ և ի վերջո հանգել այս խոստովանությանը։ «Դու Տերյանից սովորեցիր լսել տրտունջը ոգու, այն, որ մեր մեջ նվում է միշտ, գանգատվում ու մորմոքում, բայց արդ քո մեջ ծայր է առնում այլ մեղեդի մի անվերջ, Թումանյանի հուրն է անշեջ քո կրակը բորբոքում»։ Մի տեսակ արևելյան իմաստություն է իջնում Չարենցի հոգուն և այն կրակով, որով ինքն էր բորբոքված, փորձում է համակել նաև մեզ։ Թերևս մենք պատմականորեն տաղանդավոր, բայց ծույլ ժողովուրդ ենք, չենք սիրում գործել ու աշխատել, և այդ պատճառով հնարում ենք բազմաթիվ պատրվակներ, որպեսի
antesenk mer patascanatvutyan bajine. Orinaknere shat en tekuz mer orerum katarvogh iradartsyunere yev sranits arach tegi unetsoghe. Yev urumen ais paragayum el tog Charents-e lini mer arachnort-e yev nra khorertov verchapes hayetsoghits veraphokhvenk kertoghi u ararogi paykharoghits kervoghi. Ov imastun ait sherepov chi datarkvi ais katsan. Քանի իմաստուններ եւ հանճարներ անսասան այդպես միայն հայեցումով այն ձգտեցին դատարկել եւ ոչ միայն հատակն այլև մակերեսը չտեսան։ Հիմա մի պահ անցում կատարենք դիստիկոսներին, այսինքն երկտող բանաստեղծություններին, որտեղ Չարենցն արծարծում է մի շատ կարևոր թեմա, որը խիստ արդիական է։ Ոչ ոք չի ժխտի, որ 21-րդ դարում մարդիկ իրարից հեռացել են, բայց դժվար է պատկերացնել, որ այս խնդիրը Չարենցը զգացել է նաև իր ժամանակներում։ Խոսքն այս դեպքում հատուկ մարդկանց մասին է, բանաստեղծի ու զինվորի, արվեստագետի, մտավորականի ու ռանշպարի։ Փոքրինչ ծայրահեղ օրինակ բերեմ, ոչինչ, որ հոգեբանը չճանաչի իր հիվանդին, բայց երբ արվեստագետն է հեռանում իր ժողովրդից, սա արդեն ազգային ողբերգություն է եւ սրա հետևանքներն աղետաբեր են։ Ահա թե ինչ է գրում Չարենցը։ Դեմ ելան իրար մի անգամ հանճարեղ պոետն ու ռազմիկը։ Ճանաչեց մարդուն հանճարին հանճարեղ ռազմիկը միայն։ Հասկացավ ռազմիկը, որ դու իր կոփած աշխարհի մարգարեն ես։ Չմբռնեց քո ոգին, որ նա ճանապարհ է հարթում քեզ համար։ Հաջորդ երկտող բանաստեղծությունն ապտակ է բոլոր այն մոլորյալներին, ովքեր փորձում են իրենցից սկսել այս կյանքը։ Լավագույն դեպքում մենք կարող ենք եւ պարտավոր ենք ավելի լավը դարձնել այս աշխարհը, ավելի գեղեցիկ, ավելի բարի, բայց չպետք է մոռանալ, որ մենք շարունակություն ենք ոչ թե սկիզբ։ Չպետք է ուրանալ այն բարիքը, որի ծնունդն ենք մենք։ Եթե աշխարհում միայն վատը լիներ, մենք պարզապես իբրև շարունակություն չէինք լինի, քանզի վատը կործանող է։ Այս իմաստով հրաշալի է Գրիգոր Տաթևացու այն միտքը, թե չարը բարու պակասությունն է ընդամենը։ Սրանով Տաթևացին հերքում է չարը որպես էություն, համարելով այն պարզապես բարու պակասություն։ Հաջորդ դիստիկոսով Եղիշե Չարենցը հանդես է գալիս որպես փորձառու բանաստեղծ, ով իր մաշկի վրա զգացել է իր իսկ բարերի ճշմարտացիությունը, ասում է. Ով կամենում է, որ իր ծնունդից սկսվի այս կյանքը, թող իմանա, որ իր հետ այն կմեռնի հավիտյան։ Վերջերս համացանցում մի շատ հետաքրքիր նկար տեսա, իմաստը հետևյալում էր. Չարենցի, Թումանյանի և մեր մյուս մեծերի Հայաստանն այսօր պայքարում է նյութապաշտների Հայաստանի դեմ։ Մեծ իմաստ կար այդ նկարում։ Այս հաղորդման ևս մեկ անգամ փորձեցինք օգնել հոգևոր Հայաստանին, որպեսզի նա չխեղճանա եւ չհոգնի պայքարելուց։ Իրականում հոգևորն ու նյութականը կարող են միասին գոյատևել, բայց երբ նյութական Հայաստանն անհամեմատ ավելի պահանջված է, քան հոգևորը, այն պարզապես ոչնչացնում է ամբողջը։ Հոգևորի ոգեղենի օգնությամբ մենք կարող ենք փրկել ամբողջը ներառյալ նյութականը։ Հաղորդումն ավարտեմ կյանքի գեղեցկությունը պատկերող Չարենցյան այս շքեղ քարյակով, մինչ նոր հանդիպում։ Ծնվում է, աճում է մի բան յուրաքանչյուր վարկյան կյանքում, մեռնում է, կորչում է մի բան յուրաքանչյուր վարկյան կյանքում, բայց ծնվողը ծնվում է պայքարով, պայքարով է մեռնում եւ մեռնողը, եւ այսպես տևում է ապագան յուրաքանչյուր վարկյան կյանքում։